Ձեր ministrներին զախոտից կախեք, ասեք այս ministrը, օրինակ Թորոսյանը։ Թուրքը պատրաստվում է իրականացնել 15 թվականի երկրորդ փուլը, ես զբաղված ենք ինչ որ իրար միս ուտելով։ Միչև հիմա որևէ մեկ դատական վճիր չկա այն անձը, ով այսօր անօրինական ձևով զբաղեցնում է վարչապետի պաշտոնը, բարձրաձակապես նախ ինքնատիրապետման խնդիր ունի և գտնվում է շատ ծանր հոգեվիճակում։ Բարև ձեզ, դուք այլու առաջ եք, ձեզ հետ է Անժելա Թովմասյան, այսօր իմ հյուրն է, ՍԻՄ կուսակցության նախագահ, ազգային ժողովի նախկին պատգամավոր Հայկ Բաբուխանյանը։ Բարև ձեզ, պարոն Բաբուխանյան, ուրախ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը և այլու առաջ եք։ Պարոն Բաբուխանյան, այս իշխանապողությունից հետո շատ լուրջ քննադատությանն է, հա, ենթարկում այսօրվա իշխանությունը, ասելով, որ սորոսական ուժերը իրենց բերեցին իշխանության և այսօր մի շարք հայտնի սորոսականներ ընդգրկված են կառավարության մեջ, շատ բարձր պաշտոններ են զբաղեցնում, դուք էլ ձեր մամուլով, թերթով հրապարակային խոսքում անդրադարձել եք դրան, և այդ հարցը վերջին մեծ ասուլիսի ժամանակ ուղղվեց վարչապետին, կարելի ասել, որ այդ հարցից վարչապետը հունից դուրս եկավ։ Պարոն վարչապետը ակնհայտ է, որ սորոսականներ կան իշխանության վերինողակներում, մենք հավատում ենք, որ դուք սորոսական չեք, բայց տպավորություն կա, որ կամ զգուշանում եք նրանցից կամ տեսակետ կա նաև, որ գերի եք նրանց ձեռքում։ Ի վերջո սա կհերքեք, թե կհաստատեք, և եթե ոչ, ապա ինչու չեք զսպում նրանց ակտիվությունը, որը երբեմն նաև ակնհայտ ապազգային է։ Ես ձեզ մի բան ասեմ, իսկ ինչ նշանակում սորոսական, մեզ բացատրեք։ Դրա բացատրությունը դուք ավելի լավ գիտեք։ Ես չգիտեմ, բացատրեք, ինչ նշանակում սորոսական։ Ովքեր երկար ժամանակ սնվել են սորոսի գրանտներից և այսօր իշխանության մաս են կազմում։ Ուրեմն ես ձեզ ասեմ, որ բաց հասարակության սորոսական գրասենյակը Հայաստանում գործում է քանի տարի, տասնյակ տարիներով, և այդ թվում տասնյակ տարիներով, և այդ թվում այն իշխանության ժամանակ, որի կարկառուն ներկայացիչ է եղել ձեր թերթի հիմնադիր խմբագիրը, և եթե այդքան վատ բաներ թող փակեին, ինչի չեն փակել։ Ձեր լրատվամիջոցի ղեկավարության քաղաքական շրջանակից պահանջ եք, և ասեք, որ այդ հարցին ի պատասխան ասած, որ եթե ձեր ասածը ճիշտ է, ուրեմն դուք ձեր իշխանության ողջ ընթացքում գործել եք ընդդեմ Հայաստանի Հանրապետության և ժողովրդի, և առաջին հերթին ձեզ է պետք պատասխանատվության ենթարկել, առաջին հերթին բարոյական։ Եվ միանգամից քննադատությունը ուղեց իրավունքին էր, հա, դա վերաբերվում, որ այ դուք փորձում եք էսպես, և կարելի էր ասել, որ չգիտեմ, դուք դա ձեր վրա վերցրեցիք այդ քննադատությունը, երբ որ լրագրողին ասեց, այ դուք եք գնացեք, դեր տեսեք, դուք եք համագործակցել, և այլն և այլն, դուք այդպես ընկալեցիք այդ պատասխանը, որ դա հենց կոնկրետ ձեզ էր ուղված, թե ոչ։ Ես ընկալեցի այնպես, որ այն անձը, ով այսօր անօրինական ձևով զբաղեցնում է վարչապետի պաշտոնը, բարձրաձակապես նախ ինքնատիրապետման խնդիր ունի և գտնվում է շատ ծանր հոգեվիճակում, որովհետև այդպես խոսել լրագրողի հետ, այդպիսի վիրավորանքներ շռայլել, կարծում եմ, որևէ լուրջ քաղաքական գործիչ, լուրջ մարդ ընդհանրապես ինքը իրեն թույլ չէր տա։ Ինչ որ ասված էր, եթե ասված է մեզ, ապա մենք նույնությամբ վերադարձնում ենք իրեն այդ վիրավորանքները։ Եթե ասված էր… Դա զրպարտություն էր ձեր հասցեին ուղված, թե ինչ ընկալեցիք դա, որ… Նա փորձում էր վիրավորել, չգիտեմ, լրագրողին ինձ թե ում, դա այլ խնդիր է, վերադարձնում ենք իրեն նույն բառերը։ Հարց այլ է, ինչու հանկարծ մինչ այդ քիչ թե շատ իրեն ուրեմն տիրապետող անձը այսպես բռնկվեց, այսպես ուրեմն կորցրեց ինքնատիրապետումը և շատ տգեղ վիճակում հայտնվեց, որովհետև իսկապես հարցը հետևյալն է, որ և նա, և իր շրջապատի մեծ մասը մարդիկ են, ովքեր առնչվել են Սորոսի հիմնադրամի հետ այն առումով, որ ստացել այն տեղից կոնկրետ պատվերներ, կոնկրետ մեծ հսկայական գումարներ, որպես տեղեկանք ձեզ ասեմ, որ
հիմնադրվել է հիմնադրամը Հայաստանում 1997 թվականին, մինչև օրս ծախսվել է 52 միլիոն դոլար, որը որ դուք պատկերացրեք, դա ինչքան հսկայական թիվ է Հայաստանի պարագայում, 52 միլիոն դոլարով, և այդ միլիոնավոր դոլարները գնացել են կոնկրետ անձանց գրպանները և կոնկրետ խնդիրներ լուծելու համար։ Այդ խնդիրները հակահայկական են, և այդ խնդիրները հակազգային են, և միայն ես չէ, որ նպատակի չի ծառայել այդ գումարը, ասենք 50 միլիոնից, չգիտեմ, 5 միլիոն, ամեն ինչ դուք ընկալում եք, չգիտեմ, հակապետական, հակահայկական, ինչպես եք ընկալում, որտեղ իր քննադատության մեջ, նաև խոսքի մեջ մի ընկալում էր այն, որ նրանք, ովքեր որ քննադատում են, իրենք են ժամանակին այս կամ այն ժամանակահատվածում օգտվել են, հա, Սորոսի գումարներից։ Ուրեմն իր ասածը կրկնում եմ, թողում եմ իր խղճին և վերադարձնում եմ իրեն։ Այսքան սուտ չկա այդպիսի բան, ձեր հետ, կոնկրետ եթե ձեր անձի, ձեր կազմակերպության, կուսակցության, չկա այդպիսի բան։ Եթե իմ հետ կապած է, դա սուտ է, և իր, ուրեմն, չգիտեմ, վերադասներն են սորոսական այդ հիմնադրամը, Լարիսա Մինասյանը, թե ենթականները, դժվար է ասել, բայց երբ որ փորձեցին այդ թեման բարձրացնել, հիմա գործը գտնվում է դատարանում, և ես ապացուցեցի, որ անգամ իրենք փաստաթղթեր են կեղծում, որպեսզի փորձեն իբր թե մեզ վրա ինչ-որ բան գտնեն։ Ահ, դուք դատական գործընթացի մեջ եք մտել։ Այո, մենք դատական գործընթացի մեջ ենք, որովհետև այդ վարչապետի խոսքերից հետո, թե մինչ այդ էլ ձեզ մեղադրում էին։ Մինչ այդ փորձեց Լարիսա Մինասյանը, որը որ Հայաստանում Սորոսի ներկայացուցիչն է, և զբաղվում է այստեղ քաղաքական գործունեությամբ, որը անթույլատրել է մեկ օտար երկրա անձի ներկայացուցիչը, միլիարդատերի ներկայացուցիչը, որը հայտնի է որպես, ասենք, համաշխարհային սպեկուլանտ, այդ մարդու ներկայացուցիչը այստեղ մեզ քաղաքականության մեջ է փորձում, ուրեմն, իրեն դրսևորել։ Սա այլ խնդիր է, որ նրանք փորձում են անգամ փաստաթղթեր կեղծել, որպեսզի մեզ ներքաշեն ինչ-որ մի պատմությունների մեջ, դա արդեն ապացուցվել է դատարանում։ Հարցը հետևյալն է։ Այսքան սուտ ինֆորմացիա էր տարածում հենց Լարիսա Մինասյանը, որ մենք համագործակցել ենք, հա, ձեզ հետ համագործակցել են, ինչ-որ զրպարտության համար հիմա պատասխան է տալու դատարանում։ Տալիս է արդեն պատասխան դատարանում։ Հիմա տեսեք, այո, սորոսականները այն մարդիկ են, ովքեր վերցնում են գումարները և ծառայում են Սորոսի գաղափարներին, որոնք են Սորոսի գաղափարները ամբողջ աշխարհը գիտի, դա վերացնել ազգայինը, վերացնել ազգային ինքնությունը, դրա համար ոչնչացնում են ազգային պատմությունը, հանում են դասընթացներից, ազգային լեզուն հանում են դասընթացներից, ազգային եկեղեցու վրա են հարձակումներ գործում, անընդհատ զրպարտում և փորձում են մրոտել ազգային եկեղեցին, ազգային գործիչների վրա են հարձակումներ գործում, որպեսզի ազգը դառնա բիոմասա, որին կարելի է օգտագործել հենց այդպես, այդ նպատակով ծառայեցնել իրենց նպատակին։ Այն, որ վարչապետ կոչեցված կոչյալ մարդը ուրեմն փորձում է իր թևի տակ առնել թե սորոսականներին, թե ուրեմն այդ միասեռականներին, թե չգիտեմ, եւ այլ, դրանք շատ վտանգավոր երևույթներ են։ Պետք է իշխանությունը իր թևի տակ առնի ազգային հերոսներին, ազգային գաղափարախոսությունը, ազգային արժեհամակարգը։ Շատ լավ։ Դուք կբավարարվեք նրանով, որ ներողություն խնդրեն, թե պահանջելեք նաև գումար Սորոսի ղեկավարից։ Եթե ինձանից հրապարակային ներողություն խնդրեն իրենց պահվածքի համար, գումարը կթողնենք իրենց, որպեսզի որևէ մի մանկապարտեզի տա, կամ ծերանոցի, որը կամ ծնձյան տան, որը այս իշխանությունը անընդհատ փորձում է փակել, կամ ծերանոց են փակում, կամ ուրեմն ծնդատուն, չես հասկանում ինչ են ընկել դրանց հետևից։ Այսօրվա իշխանությունը շատ է խոսում նրա մասին, որ մամուլը, լրատվամիջոցները երբևէ այսքան ազատ չեն եղել, այսօր մենք կարող ենք լսել ամեն ինչ և քննադատության, և այդ ամեն ինչը հանդուրժվում է։ Դուք համաձայն եք դրա հետ, որ նորանկախ Հայաստանը չի ունեցել այսպիսի ազատություն։ Կտրականապես համաձայն չեմ։ Ինչու՞։ Հիմա դուք չեք կարող ասել այն, ինչ որ մտածում եք, չեք կարող գրել այն, ինչ որ, ահա, հա, միշտ ասել եք։ Ես միշտ ասել եմ այն, ինչ որ մտածում եմ, միշտ ասել եմ, գրել եմ, խոսել եմ, հայտարարել եմ այն, ինչ մտածում եմ։ Այլ բան է, ինչ է դրա դիմաց լինում։ Այսօր մենք տեսնում ենք, որ մի շարք մամուլի կամ ԶԼՄ-ների ղեկավարներ կալանավորված են, մի շարք ԶԼՄ-ների ղեկավարներ անցնում են տարբեր ինչ-որ գործերով, մի շարք ԶԼՄ-ների հանդեպ եղել են ոտնձգություններ, որոնք մնացել են անպատիժ, բացարձակապես անպատիժ,
եւ այ մարտիկ ովքեր օրը ցերեկով դա իրականացրել են, այսօր իրենց զգում են շատ ավելի լավ, ավելի հաստատուն եւ ընդհանրապես որևէ խնդիր այդեղ չեն տեսնում։ Կարծում եմ, որ այն հիստերիան նաեւ, որը կա սոցցանցերում մամուլի տարբեր ներկայացուցիչների նկատմամբ, դա կլինեն ժուրնալիստներ, դա կլինեն խմբագիրներ, դա անթույլատրելի է, հասկանում եք, եւ երբ որ վարչապետ, ելեմ ասում, վարչապետ Քոչեսարյանը իրեն թույլ է տալիս ժուրնալիստի խոսքին, հարցին, շատ նորմալ հարց էր տվել ժուրնալիստը, թե վերցնենք մեր իրավունքի դեպքը, իրեն թույլ է տալիս, ուրեմն, այդ գիտեք ինչ հիստերիկա, որի մեջ արդեն իրեն չտերապետելով նա փորձում է անընդհատ ուրեմն վիրավորել ժուրնալիստին կամ մամուլի մամուլի միջոցին, իհարկե սա նորմալ երևույթ չէ, սա ազատության դրսևորում չէ։ Այդ նախկին իշխանությունների ժամանակ շատ բան եք տեսել, պարոն Մամուխանյան, ես իմ կյանքում ձեր տարածքից հեռացնել, հանել, փակել, փորձել միջամտել, ես տեսի բաներ տեսել եմ։ Հիմա կարող են ասել, օրինակ մենք նման բան երբեք պարոն Մամուխանյանի նկատմամբ հիմա թույլ չենք տվել եւ թույլ չենք տա։ Ուրեմն, գիտեք ինչ, մամուլի հանդեպ այսօր կատարվում են գործողություններ, որոնք անթույլատրելի են, անթույլատրելի։ Շատ լավ, տեսեք, Թիֆլիսում հանդիպան ժամանակ մի քանի բան թեմաների անդրադարձավ եւ մասնավորապես այսպեսի խոսքեր ասաց վարչապետը. մենք իդեալական չենք, մենք մեր թերություններն էլ չենք թաքցնում եւ ընդհանրապես ամենակարևոր ձեռքբերումը համարում եմ, որ ոչ մի բան գաղտնի չի, հա, մեր բոլոր գործողությունները բաց են եւ թափանցիկ են։ Հետո երբ մտածում, պանջվում եմ, հա, սա ինձ առաջացնում է, եւ վերջերս խոսում էի իրավապահ համակարգում դավաճանների մասին, դա նույնպես խոստովանություն է։ Հետո երբ մտածում, տանջվում եմ այդ թեմայով, ինձ օգնության է գալիս Սուրբ Գիրքը, եւ Սուրբ Գիրքը գալիս է օգնության, որ նույնիսկ Հիսուս Քրիստոսի 10 առաքյալների մեջ կար դավաճան, այնպես որ եթե նույնիսկ Հիսուս ի վիճակի չի եղել անդավաճան կադրային քաղաքականություն վարել, մեծամտություն կլինի կարծել, որ որևէ վարչապետ դա կարող է անել։ Տարապես դե համեմատությունը հասկացակ եւ գիտեք ինչ, ես հոգեբան չեմ, այսինքն ես հոգեբանի կարիք կա, ոչ թե քաղաքական, հա, վերլուծաբանական քաղաքական գործի քաղաքական խնդիրներ ոնց որ չեն բարձացվում, երևի ձեր հարցը տակ ավելի այսպես ասած մասնագիտական մասնագիտական պատրաստվածություն այդ ոլորտում ունեցողներին, ինձ կարող եք տալ քաղաքական հարցեր։ Քաղաքական հարցերը հետևյալն են, որ ինչ վերաբերում է գաղտնի եւ ոչ գաղտնի գործընթացներին, ապա բոլորդ հիշում եք, թե ինչպես էր գաղտնի ձայնագրությունը հայտնվել հասարակության ուշադրության կենտրոնում, երբ որ Փաշինյանը եւ մի շարք այլ ուժային ստորաբաժանումների ղեկավարներ քննարկում էին, ասենք, Քոչարյանի ապագան կամ մեկ այլ ուրեմն գործչի ապագան եւ ինչպես պետք է դարվի, նստացնել, չնստացնել, բաց թողնել, կալանավորել, ինչքան կալանավորել, ում դուր կգա, ում դուր չի գա, ինչ ասել դատավորին եւ այսա քաղաքական գործընթաց է, որը վարվում էր գաղտնի եւ դարավ հասարակության, ուրեմն հայտնվեց հասարակության ուշադրության կենտրոնում, ինչը շատ դատապարտելի է, անթույլատրելի է եւ կարծում եմ, որ դրա մասին մենք դեռ շատ ժամանակ պետք է խոսենք, որովհետեւ այս գործընթացների արդյունքում Հայաստանում բռնազավթվեց իշխանությունը, բռնազավթվեց եւ կառավարությունը, եւ ազգային ժողով, եւ այսօր էլ փորձում են բռնազավթել դատական իշխանությունը։ Եվ դավաճաններին կան քարտ, մեկ անգամ չէ, որ խոսում են, ախ այնտեղ սատանաները էին որոնում, հետո դավաճաններ համակարգում, հետո ասեց, որ իրենք են զախողում կառավարության անդամները կամ ենթականները, իրենք են զախողում ողջ աշխատանքը, սա այդ կապված ինչ կարող եք ասել։ Ինչ որ վերաբերում է սատանաներին թողնենք մի կողմ, ինչ վերաբերում է դավաճաններ փնտրելուն եւ այլ, բացի դրանից, որ դա մոլագարություն է, իհարկե այնտեղ ամենտեղ դավաճաններ գտնել, փնտրել եւ այլ, մյուս կողմից դա ցույց է տալիս ներկայիս իշխանության անվստահությունը, իր ուժերի, իր թիմի նկատմամբ, նա հասկանում է, որ իրենց վարած քաղաքականությունը ամբողջությամբ զախողված է տնտեսության մեջ, սոցիալական քաղաքականության մեջ, ազգային քաղաքականության մեջ, պետության զարգացման խնդիրներում, սա ես բերեմ թվեր, եթե մենք ժամանակ ունենք, անդրադառնանք նաև թվերով,
տնտեսության վերլուծությանը, սակայն փաստ է, որ ամբողջությամբ այն խոստումները, որոնք տրվում են 2 տարի առաջ եւ որով մոլորեցվում էր ժողովուրդը, այդ ամբողջ համակարգը ուրեմն դարձավ ավազ։ Թվերը աննախադեպ են, պարոն Բաբախանյան։ Աննախադեպ են, այո։ Ես ձեզ կարող եմ խոսում է։ Ես ձեզ կարող եմ ելնել ընդամենը աննախադեպ որպես թիվ, օրինակ 20 թվականի հունվարին արտադրված էլեկտրոէներգիան, որը որ 726 ուրեմն միլիարդ կիլովատժամ է, իսկ միլիոն կիլովատժամ է, իսկ ընդամենը 2 տարի առաջ 830 միլիոն կիլովատժամ էր, այսինքն առաջին 2 ամիսն եք համեմատել, ինչն է հունվար 18 թվականի հունվար, եթե համեմատենք 20 թվականի հունվարին, ապա մոտավորապես ոչ թե մոտավորապես, այլ 104 միլիոն կիլովատժամով մեր էլեկտրոէներգիայի արտադրությունը նվազել է։ Եթե դուք ուզում եք ուրիշ թիվ, խնդրեմ, կարող ենք նայել, օրինակ, մինչին ամսական անվանական աշխատավարձը։ 18 թվականի հունվարին եղել է 198,000, իսկ այս տարվա հունվարին եղել է 183,000, այսինքն 15,000-ով նվազել է, սա պաշտոնական թվերն եմ ասում, միջին ամսական անվանական աշխատավարձը։ Եթե անցնենք արտաքին առևտրաշրջանառությանը, նույնպես կարող ենք այստեղ տեսնել, որ արտաքին առևտրաշրջանառությունը 18 թվականի հունվարին եղել է 504 միլիոն դոլար, այս տարի եղել է 479 միլիոն դոլար։ Եվ ներմուծումն են նվազել, եւ արտահանումն են նվազել, ավելին հետարքիր թիվ ասեմ ձեզ, բեռնափոխադրումների ծավալը նայեք։ Բեռնափոխադրումների ծավալը 19 թվականին, հունվար դեկտեմբեր ամիսներին, համեմատ 18 թվականի կազմել է 50%։ Այդ թվում ներհանրապետական բեռնափոխադրումները 73%-ի անկում են ունեցել, այսինքն ընդամենը 27%-ն է մնացել նախորդ տարվանից։ Այս թվերը ցույց են տալիս, որ եւ մենք կարող ենք շարունակել իհարկե թվերով խոսել, ընդ որում թվերը վերցնում ենք այն թվերը, որոնք ներկայացվել են պաշտոնապես։ Եվ փաստ է, որ տնտեսությունը գտնվում է շատ բարդ իրավիճակում։ Մենք ուզենայինք տեսնել իհարկե զարգացում, մենք ուզենայինք տեսնել, որպես որ մեր տնտեսության զարգացումը լիներ, ասենք հնայի աճը լիներ ոչ թե 5-6%, այլ 20%-ի վերջումս թռիչք են խոստանում։ Չէ՞ որ Քոչարյան օրինակ ուներ 14% աճ, վարչապետ, ուրեմն Կարեն Կարապետյանը ուներ 7-8% աճ, հիմա դրանից նվազ աճը, եւ ասում է, որ դա է հեղափոխությունը, կարծես թե մարդկանց ինչ-որ, չգիտեմ, մոլորեցնելու ավելի կամ խաբելու ավելի պարզ եղանակ չկա։ Հետևաբար ինչի է գալիս այդ դավաճանների թեման, վերադառնանք ձեր հարցին, որովհետև այդ անվստահությունը, սեփական, ուրեմն ամբողջ այդ խոստումների, փուշ խոստումների, դատարկ խոստումների բացահայտումը եւ անվստահությունը անգամ սեփական թիմի նկատմամբ բերում են դավաճանների որոնումներ, եւ դավաճանների վհուկների այդ որոնումներին մենք ժամանակ առ ժամանակ առնչվել ենք մեր պատմության ընթացքում, եւ կարծում եմ դրանից ոչ մի լավ բան դուրս չի գա։ Եվ եթե պետք է դավաճանների որոնումներին հետևեն նոր քաղաքական հետապնդումներ, եղածը քիչ է, որ 2 նախագահ հետապնդվում, ամբողջ այն մարդկանց, ովքեր ժամանակին զբաղեցրել են լուրջ պաշտոններ, կատարել են գործեր, բոլորին չես կարող նստացնել, եւ վերջապես այդ թատրոնը դառնում է անհետաքրքիր։ Դառնում է, այո, դառնում է անհետաքրքիր, բայց մոտեցումներն էլ կարծես թե չեն փոխում, հա, եթե հանրությանը դու ասել ես այսքան թալանել են տարի ու կես 2 տարի իշխանության, երկու պատասխան կա, կամ պիտի ասեք ստել են, կամ ասենք ուրեն այդ գումարները։ Հիմա չկա դա, ինչու այդ պահանջը չի ձևակերպում այսօրվա անդիմությունը, հա, հանրությունը ասենք չի ձևակերպում, դա պիտի, այսպես ասեմ, մոբիլիզացնի եւ ձևակերպի պայքարող ընդդիմությունը, ինչու չի ձևակերպում, ասի, կամ պիտի դու դա վերադարձնես, կամ դու ստել ես։ Ինչպես տեսնում եք, հին օլիգարխները շատ ավելի լավ են զգում իրենց այսօր նոր Հայաստանում, ինչքան օլիգարխ կար, ոչ մեկի գլխից մի մաս չի պակասել, բոլոր օլիգարխները իրենց տեղերում են, բոլորը ընդլայնում են իրենց բիզնեսները, կառուցում են նոր, ուրեմն, խանութներ հսկայական եւ այլն։ Հիմա գործարարներ են դրանք, հիմա օլիգարխներ չեն։
Ինքն ասեց էլ օլիգար Փաշինյանն ասեց Հայաստանում էլ օլիգարխներ չկա։ Եվ մի տարբերությամբ ժամանակ առ ժամանակ մուծվում են տարբեր ֆոնդերին, հա, դրամահավաք է, Աննա Հակոբյանի ֆոնդն է, եւ այլ եւ այլ։ Այսինքն ժամանակ առ ժամանակ գոնե ինչ որ մենք տեսնում ենք, իսկ ժողովրդական բանահյուսությունը ասում է, որ բացի այն ինչ որ մենք տեսնում ենք, կան նաեւ այլ հետարքիր ուղղություններ, բայց մենք տեսնում ենք օրինականացված կեղեքում այդ օլիգարխները պարզապես ինդուլգենցիա են ստանում նրա համար, որ նրանք շարունակեն իրենց գործունեությունը։ Սա մեկ, երկրորդը մենք տեսնում ենք, որ այն ոչ օրինական ծախսերը, որոնք այս կառավարությունը բյուջեից կատարում է իրենց շրջագայությունների համար, կատաստրոֆիկ թվեր են, կատաստրոֆիկ մեծ ուրեմն այցելություններ են։ Երեք տպավորությունը այնպիսին է, որ բավականին ինչազուրկ, այսպես ասած, ինչակաղց մարդիկ, ովքեր երբեք ոչ թե պետություն, այլ այսպես ասած սեմիշկի բուդկա չեն կարողացել կառավարել, կարգին հասել են լծակների եւ հիմա ուղակի կորցրել են եւ չափի զգացողությունը եւ ուրեմն պարկեշտության բոլոր հնարավոր սահմանները անցել են եւ պարզապես փորձում են, այսպես ասած, իրենց չտեսածը այսօր վայելել։ Եվ իհարկե դա ակնհայտ է արդեն դառնում, եւ դա ուղեկցում է օրենքի կոպիտ խախտումներով բոլոր առումներով։ Տեսեք, հիմա ասենք 222 000 դոլար պարգևավճար հանրային հեռուստաընկերությունում, հա, նախորդ տարվա մասին է խոսքը, 24 000 դոլար Թուրքի հանձնակատարի, հա, ղեկավարին, 24 000 դոլար այնտեղ, 24-25 000 դոլար արդարադատչյան նախարարը ստացել է մի քանի ասուր, եւ այսպես շարունակ էսպիսի գոյացումը, մինչեւ 40 միլիոնի մասին է խոսքը։ Պարոն Մագրատյանը մանրակրկիտ պատասխանեց, որ դա հակաօրինական է, սա անշուշտ նշանակում է, որ հաջորդ իշխանությունները, եթե իշխանապողություն երկրում լինի, ապա հաջորդ իշխանությունները վստահաբար իրենց դատելու են, որտեղ ապօրինի հակաօրինական քայլեր են եղել, եւ այս գումարները վերադարձնելու են նորից բյուջե։ Ինչու այսօր նորից ձևակերպեմ հարցը, սա մոտավորապես նույն բանը, ինչու չի ձևակերպվում ընդդիմությունը այս ամեն ինչը, եւ հիմա սկսի այսպիսի գործընթաց, որ դու գնում եք ապօրինի անօրինական քայլերի տալով այսպիսի ահռելի թվով, չգիտեմ ինչ պարգևավճարներ։ Այն որ դա ապօրինի է եւ այն որ դա անթույլատրելի է, եւ որ այդ գումարները պետք է ուղղվեին սոցիալական կամ քաղաքական կամ պաշտպանական նպատակներով, դրա մասին եւ ես եւ մեր կուսակցությունը եւ բոլոր ընդդիմադիր կուսակցությունները անընդհատ հայտարարում են։ Ինչի դրան չի տրվում իրավական ընթացք, Հայաստանում չկա իրավական որևէ գործընթաց, որևէ օրինական գործընթաց, սկսած այն պահից, երբ որ գրավեց ազգային ժողովը, երբ որ գրավեց եւ ստեղծվեց այս անօրինական ազգային ժողովը, որ այսօր իբր թե գործում է, հա, որևէ դուք ինչ լուրջ կարծում եք, որ Նիկոլ Փաշինյանը ինքը իրեն կդատի, ինքը իրեն կդատի ապօրինությունների համար, կարծում եմ, որ դա հնարավոր չէ, անգամ այն մարդիկ, ովքեր կատարել են հայտարարակ ապօրինություններ իր շրջապատում, կլինի սա այս քաղաքապետը, այդ կլոունը, հա, կամ մեկտեղից գնումներ, հա, կամ հազարավոր են դրա անօրինականությունները, հազարավոր են, կամ կլինի այդ հայտարարակ առողջապահության նախարար Կոչեցյալը, որը արդեն պետք է նստած լիներ բանտում, կամ իր այն մնացած նախարարները, այդ կրթությունը, այդ ամեն ինչի նախարարությունը, որ կա, եւ այն, ինչ է, որևէ մեկը, ինչ որ մեկը պատասխան է տվել իր կատարածի համար։ Այդպես որ կարծում եմ ապագայի հարց է։ Հաջորդ իշխանությունները մեծ աշխատանք ունեն անելու երկրում օրինականությունը եւ համանդրական կարգը վերականգնելու համար։ Ժամանակ, որ է ստացած ապօրինի պարգևավճարները, դուք վերադարձնելու եք։ Պարտադիր պետք է վերադարձվեն դրանք, պարտադիր։ Եվ կրկնում եմ, երբ որ տրվում էին խոստումներ, որ այդ գողունը, որ ինչ-որ մարդիկ թալանել են, ես են արել են, մենք պետք է վերադարձնենք եւ այլ, ես ուրախ կլինեի, եթե բացահայտվեին մարդիկ, ովքեր կատարել էին պետական բյուջեի միջոցների յուրացումներ, եւ դրա համար պատասխան տային, դրա համար կրեին օրենքով սահմանված պատիժ։ Ցույց տվեք գոնե մեկ դեպք, որ նախորդ, ասենք, չգիտեմ, իշխանությունները, ռեժիմը, այս այնը, հա, մեկը դատապարտվեր օրենքով սահմանված կարգով, դատարանով, ապացուցվեր նրա մեղքը եւ հետո ասեին, այ գիտեք ինչ, այսքան գումար նա վերադարձրել է պետական բյուջե,
եւ կրում է իր պատիժը։ Մեկ դեպք ցույց տվեք երկու տարվա ընթացքում։ Չկա այդպիսի դեպք։ Չկա, բայց ասացին Թիկնազորի պետը, նախկին նախագահի վերադարձրել այսքան գումար, եղբոր մասին խոսեցին, հա, դա նվիրա ձևակերպեց իբրև, չգիտեմ, նվիրատվություն թե ինչ, Սաշիկ Սարգսյանի մասին։ Ես նորից եմ հարցը ստացել։ Կա որևէ միտեղ դատարանով հաստատված մեղք։ Այլ բան է, որ մարդկանց ստիպում են ինչ-որ գումարներ տալ, վերադարձնել, ոչ թե վերադարձնել, այլ տալ, նվիրատու լինել, նվիրաբերել այդ գումարները։ Այդ գումարները նվիրաբերում են, սրանք վերցնում են, իրենց պրեմիա են տալիս։ Դե հիմա մարդկանց մեծ մասի պատասխանն է, ասի, լավ են անում, կարևորը վերադարձում են, հեճական չի, ինչ ճանապարհով են վերադարձնում, չէ, բայց հեճական, լավ, բայց շատ էական է վերադարձած գումարները, ու վերադարձած այլի տվյալ դեպքում պայմանական է, նվիրաբերած գումարները ուր են գնում։ Գնում են այդ մի շարք պաշտոնյաների գրպանները, որպես պրեմիաներ, որպես բաներ, ուրեմն աշխատավարձի լրացումներ, որպես շրջագայության գործողումների գումարներ եւ այլ եւ այլ։ Այսինքն շարքային մեր քաղաքացին, շարքային, չգիտեմ, գյուղացին, քաղաքաբնակ մարդը, թոշակառուն որևէ կյանքի բարելավում չի ունեցել։ Այլ ուրիշ բան, գիտեք, ինչ վերցնեն ինչ-որ մեկի առանձնատունը, շքեղ, եւ ասեն, սա կլինի այսուհետ ծերանոց։ Ուզում են այդ ուղությամ գնալ եւ շատ պոպուլիստական ճանապարհ է, դուք ողջունում եք, որ այդ ճանապարհով գնալ իրեն։ Ես ողջունում եմ, որպեսզի մեր մարդիկ, մեր շարքային քաղաքացիների վիճակը բարելավի, ոչ թե բարելավի մի քանի օր։ Չէ, դուք եք, ինչպես ասում են, իրենց կրակին ցախ եք դնում, ասում եք, այ այսպես է, հիմա ինչ անեն, գնան հայտարարել, պոպուլիստական հայտարարություններ գնանք եւ այս տները վերցնեն, ինչ անեն, գնանք այդպես դատարանով, դատար թող դատական գործընթաց։ Դուք ասացիք դատարանները իրենցն են, ով կփամարցակվի այսօր դատարաններին մոտենա, չգիտեմ ինչ անի։ Անկամ իրենց դատարան, ու տեսեք, իրենք փորձում են իրենցը դարձնել, այս հանրակրվեն նրա համար է։ Չէ, ես ուրիշ հարցի մասին խոսում եմ, դուք ասացիք, այս հանրակրվեն նրա համար է, որպեսզի նրանք կարողանան դատարանները դարձնել իրենց ամբողջությամբ։ Բայց դուք դատարանին վստահ եք, ասեք, թող գնան այդ դատարանին դիմել, բայց ոչ թե վստահ չեք ասում, որ գործընթացը սկսեն։ Փաստը, միչև հիմա որևէ մեկ դատական վճիր չկա, որով հայտարարվեր, որ այսինչ մարդը ժամանակին կատարել է գողություն, հիմա այդ գողության պատճառով նա կրում է սահմանված պատիժը եւ այսքան ուրեմն գումար բռնագանձվել է դեպի դուք։ Ինչու չեն գնում, որտեւ այդպիսի սուտ է, ստեր են տարածել, հիմա չկա դրա համար չեն գնում, թե որտեւ գործարքի են գնում այդ մարդկանցից եւ հանրությունից գաղտնի վերցնում են այդ գումարները։ Դատելով մեր օլիգարխների այսօրվա ուրեմն պայծառ դեմքերը, դեմքերից, այո, նրանք գնացել են գործարքի, գործարքի արդյունքում լրացնում են նրանց տարբեր տեսակի ֆոնդ, նրանց գումարներով տարբեր տեսակի ֆոնդեր իշխանական, եւ այդ գործարքներից ելնելով նաեւ ստացել են շատ մեծ ուրեմն պրեֆերանսիաներ, որոնց արդյունքում նրանց կյանքը փոխվել է ամբողջությամբ, իսկ ժողովրդի կյանքը կվատացել։ Եթե 1-2-ը շարունակում են մնալ փակված կալանավայրում, գործարքը չի ստացվել, համապատասխան գումարներ, այսինքն ճիշտ տեղ չեն հասել։ Այդպես կարող եք ասել։ Բոլոր դեպքերում դատական այդ գործընթացներին մենք չենք էլ հասել, հիմնական հարցը գնում է մարդկանց կալանավորումը, հետո մեկ է տեսնում, բաց են թողնում։ Այդ հիմնական process-ը սա է։ Կալանավորեցին, տարան, բերեցին, տարան, բերեցին, մեկ է բաց թողեցին։ Կտարան, բերեցին, տարան, բերեցին, բաց թողեցին։ Չէ, մարդիկ շարունակում են մնալ, կարելի է ենթադրել, որ չի ստացվում գործարքը։ Տեսնենք նրանց շարունակությունը, որ տեսնենք ինչպես կլինի, երևի մենք արտերից շատ ճճացող եզրակացություններ կան։ Տեսեք, ԱԱՀԻ տնօրենի պաշտոնակատարը, պարոն Մարտիրոսյանը, որ ես խոսեցի հա դրա մասին, լուրջ պատասխանել էր, մենք կմաքրվենք այն անձանցից, որոնք պետք է մաքրենք, ինքնամաքրման գործընթացով ենք զբաղվում, ԱԱՀԻ-ն մաքրվում է այն անձանցից, որոնք դավաճանել են, հայրենադավաճաններ են, հայրենասերջ են եւ արատավորում են սպայի պատիվը։ Սա մի տեսակ նոնսենս չի ԱԱՀԻ-ում, այսինքն պարզվում է կան այն կառույցը, որ պիտի հսկի, որ երկրում չլինեն այդպիսիք, հիմա պարզվում է ինչ-որ իմաստով ընդունում են, որ այո կան եւ իրենք զբաղված են այդ ինքնամաքրման աշխատանքով, հա, ճիշտ ասած պարոն Վանեցյանն էլ էր սկզբում այսպիսի հայտարարություններ անում եւ ինչպես ասում են, այդ աղի ջուրը խմեց մոտավորապես 1 տարի, հետո չդիմացավ, հետո տեղ հասավ, հիմա ես ուզում հասկանալ, այլ ընտրանք չկա, այդ ճանապարհն է, ով այդպիսի կառույցները ղեկավարում, պիտի այս ճանապարհով անցնի, այդ աղի ջուրը պարտադիր պիտի խմի, թե պետք է հուշել ասել միևնույն է, վերջում չես դիմանալ, ջուրը շատ աղի է։ Պարոն Վանեցյանը ի վերջո հասկացավ, որ այնինչ որ նրանից պահանջում են, հակասում է սպայի պատիվ հասկացողությանը եւ կա ուրեմն
ուսադիրի պատիվ հասկացողություն, որը որ չի կարելի վերջով սպայի համար ամենաթանկն է։ Եվ ես կոչ եմ անում մեր բոլոր ուսադիր կրող սպաներին դիտել խնդիրը այդ տեսանկյունից։ Ի վերջո այդ դատարկ խոսակցությունները, այդ ուրեմն պրոպագանդիստական այդ կլիշեները, դավաճաններ, չգիտեմ ինչեր եւ այլ, եթե մենք քիչ թե շատ օրինական երկրում ենք ապրում, ապա պետք է դավաճանը գրի օրենքով սահմանված պատիժ, այսինքն դատարանը պետք է ճանաչի նրան դավաճան, կա քրեական օրենս գրքում այդպիսի կետ, եւ որպես դավաճան մենք իմանանք ինչն է դավաճանը, սպան, որը որ աշխատում է ԱԱՑ-ում կարող է լինել դավաճան, այսինքն աշխատել օտար երկրի հետախուզության վրա, դրա համար նախատեսված է շատ լուրջ պատիժ։ Եթե այդպիսի սպաներ կան ԱԱՑ-ում, ապա թող անունները տան, բերեն դատարան, կարանավորեն, ասեն, որ այս դրանք աշխատել են օրինակ Ադրբեջանի օգտին, հա։ Գիտեք ինչ, հակառակ դեպքում սա դատարկախոսական ինչ որ պրոպագանդիստական տրյուկներ են, այսպես ասած ամբողջը ցիրկ է դարել, մեր կյանքը կրկես է դարել, հա, եւ այդ կրկեսում անընդհատ ինչ-որ նոր դերակատարներ են հայտնվում եւ ինչ-որ փորձում են միատել ֆոկուս ցույց տան, բայց արդեն հանդիսատեսը հոգնել է ֆոկուսներից, հանդիսատեսը հոգնել է այդ դատարկ պրոպագանդիստական ուրեմն քայլերից, գիտեք ինչ, բենդերի կերպարը արդեն հոգնեցրել է բոլորին։ Հայաստանը չի զարգանում, Հայաստանը չունի անգամ զարգացման մոդել, մենք չգիտենք ինչ, ուր են գնում, ժողովուրդը գնում է երկրից, ժողովուրդը շարունակում է ուրեմն փախնել երկրից, փողը դուրս է գալիս, հասկանում եք, սիտուացիան կատաստրոֆիկ է, եւ տնտեսությունը եւ բոլոր այլ ասպարեզներում, եւ այսօր փոխանակ մենք մտածենք ինչպես ենք, ինչ նոր աշխատատեղեր ենք ստեղծում, սուր դուրս եկավ, չէ՞, այդ բոլոր 50,000 աշխատատեղը, դատարկություն դուրս եկավ, չէ՞, երբ որ ազգային ժողովում հարց բարձրացվեց պատգամավոր Ուրիխանյանի կողմից, որ եթե կան այդ 50,000 աշխատատեղը, ուրեմն պետք է համապատասխան հարկային վճարումներ լինեին նաև ուրեմն այս հաշիվներին, բայց դրանք չկան, եւ միլիարդավոր դրամներ կամ գողացված են, պարզապես գողացվել են, դա զինվորի փողն է դեպ, այն 1000 դրամները զինվորի փող, գողացվել է, չկա, չի եկել, չի նստել այդ հաշիվներին, կամ պարզապես այդ 50,000 նոր աշխատատեղը սովորական բլեֆ է, սուտ է, եւ այդպիսի բան չկա։ Ես գոնե չգիտեմ նոր աշխատատեղեր որտեղ են ստեղծվել, ես չգիտեմ որտեղ են նոր ուրեմն գործարաններ ձևավորվել, նոր խոստացած ֆաբրիկաներ եւ այլ եւ այլ, չկան այդպիսիք։ Մենք այսօր չենք տեսնում, որ Թուրքը պատրաստվում է իրականացնել 15 թվականի երկրորդ փուլը, եւ զբաղված ենք ինչ-որ իրար միս ուտելով, շատ անլուրջ եւ ճղճիմ խնդիրներով։ Տեսա, կորոնավիրուսի հետ կապված, հա, մեր կառավարության գործողությունները, իսկապես այսպես տպավորություն, որ կառավարությունում երբ որ հայտարարություն արեց, հա, վարչապետը ասելով, որ այո, այս կամ այն ուղակներում ձախողում են կառավարության աշխատանքները, տեսնելով թե ինչպես աշխատեցին, ինչ քայլեր հաջորդեցին, գուցե ճիշտ է վարչապետ իսկապես ձախողում են, միայն այս հետևելով թե ինչ տեղի ունեցա կորոնավիրուսի հետ կապված, ձեր ministrներին ձախոտից կախեք, ասեք այս ministrը, օրինակ Թորոսյանը, հա, շատ հետաքրքիր պատկեր կլինի դեպ, այս Թորոսյանը հայտարարեց մեզ, դրա մասին բոլոր աշխատանքները վարչության պետի, վարչության պետի օգնականի, բաժնի վարիչի, բժշկի, բուժքույրի, դռնապահի, դրա համար գուցե այդ բոլոր աշխատանքի վրա է վերցրել վարչապետը, այդպես ստացեց, որ տեսակ չես թե ինչ արեց, եւ դիմավորել են գնալ ծաղկաձոր, դիմավորել նախարարության պրես սեկրետարի գործառույթն է վերցրել, բայց լավ չի ստացվում իրամուտ, մի քիչ պետք է պարապի, բոլոր դեպքերում կրկնում եմ, եթե Թորոսյան կոչված նախարարը, հա, ծաղրա նախարար չի, հա, եւ դա, եթե դա շարունակում է մնալ նախարար, ուրեմն երկու բան կա, կամ վարչապետ կոչեցյալը չի կարողանում իրեն հանել, որովհետեւ Թորոսյանին ասել են իրեն վերևից, իր շեֆերն են ասել են Թորոսյանը պետք է լինի Հայաստանում, այս Թորոսյանը, հա, որ կյանքում երկու բանա, բժիշկ չի կառավարել նորմալ ձևի, հա, բայց Գարդասիլի ջատագովն է եղել այստեղ, եւ այդ Գարդասիլի այդ խայտարակության ուրեմն անցկացնողն է եղել Հայաստանում, դրա համար իրան բերել են, դրել են
նախարար։ Եթե այդ ճանապարհով գնա, նախարար չի մնա։ Եթե այդպես լինի, հիմա Լարսում մեքենաները կանգնած են արդեն քանի օր է, չեն գալիս, ուրեմն պիտի տրանսպորտի նախարարին, հա, ազատի, որտեղ այնտեղ խափանված է աշխատանքը, ոչինչ չեն։ Սոցիալնախարարը այնպեսի հայտարարություն է անում, հակառակ։ Եթե նա է դրել այդ նախարարներին, նա էլ պետք է ազատի։ Եթե նա չի դրել, քաղաքական նախարարն ասել պիտի փակենք, սա ազգային չի, պատմությունը սա։ Արդ գործնախարարն էլ է սկսել, այնտեղ շատ լուրջ վտանգավոր հանդիպումներ են կայանում, հա, Թուրքիայի արդ գործնախարար Մինսկի համանախագահների հետ, բժշկիր ինքդ քեզ, աստվածաշնչյան այսպիսի խոսքերով է պատասխանում այն դիվանագիտական այդպիսի քայլերին կամ շատ կոնկրետ քայլերի, ուրեմն նախարար չի մնա այս դեպքում, այդ ինչ որ դուք եք ասում։ Ուրեմն այս խայտառակ, այս թյուրիմացություն վարչախումբը և հանցավոր վարչախումբը, մեկ օր առաջ Փաշինյանի գլխավորությամբ պետք է հեռանա, որպեսզի Հայաստանում օդ գա, օդ, շնչելու օդ գա, մարդիկ շունչը քաշեն, մարդիկ միավորվեն, հայերը իրար միավորվեն, ոչ թե իրար թշնամի լինեն, և ուրեմն նախարարը լինի ծանրակշիռ, հարգված, իր քայլով, իր խոսքով, իր գիտելիքով, իր կյանքի անցած ուղով լինի այնպիսի մարդ, ով ում հասարակությունը կհարգի։ Տեսեք, պարոն Բաբոխանյան, որ երբ որ ասում եք մեկ օր առաջ գնալ, ես անվերջ հիշում եմ այն, որ շատերն ասում են, որ հանրապետական կուսակցությունը իր առաջնորդով պետք է մեկ օր առաջ գնալ, և պատասխանը սովորաբար լինում էր այն, այո, կգնա, բայց փոխարինող չկա։ Տեսակ, փոխարինող եղավ, լավ է թե վատ է, չգիտեմ։ Հիմա ես վստահեմ, որ ԿՊԱ-ականները նույն բանը կասեն, իսկ ով պիտի փոխարինի Նիկոլ Փաշինյանին։ Ինքը հատկապես Նիկոլ Փաշինյանը կասեն անփոխարինելի է, փոխարինող չկա։ Ու կարծում եմ ինքը իսկապես անփոխարինելի է, բայց վատ իմաստով, այո, այդպիսի ուրեմն վարչապետ դժվար է գտնել երկրորդը, սակայն կարծում եմ, որ մեր ազգը ունի շատ լավ և մասնագետներ, և քաղաքական գործիչներ, և նախարարների պատրաստ, նախարարական աշխատանքին պատրաստ մարդիկ, մենք ունենք կրթված, ինչը շատ կարևոր է, ի վերջո, մենք ունենք բարեկիրթ, ինչը նույնպես շատ կարևոր է, մենք ունենք աշխարհում հեղինակություն ունեցող մարդիկ, և այդ մարդկանց, այդ մարդիկ շատ կան, և այդ մարդկանց պարզապես պետք է հնարավորություն տալ, ոչ թե նրանց հետապնդել, այդ մարդկանց պետք է հնարավորություն տալ, որպեսզի նրանք կարողանան կատարել իրենց ազգօգուտ աշխատանքը։ Մենք ժամանակ չունենք, բայց ուզում եմ նաև երկու խոսքով այս հարցին անդրադառնալ, Արցախում ընտրություններ են լինում, դեռ հայտնի չի, այսինքն հայտնի չի, որ օրը նշանակված է ապրիլի 5-ին, բայց ասում են կարող է կորոնավիրուսը մեկ էլ շատ մեծ տարածում ստանա և չեղարկվի անգամ, հա, հանրաքվեն, բայց Արցախի ընտրությունները հույս ունենանք, որ կկայանա և չի չեղարկվի։ Ինչ եք, ինչպիսին եք տեսնում այդ ընտրությունները, և ունեք թեկնածու աջակցում եք, և ընդհանրապես ձեր համակրանքում կողն է։ Սիմ կուսակցություն չունի որոշում այս հարցում, ընդհանրապես ես կարծում եմ, որ Արցախում կուսակցությունները չպետք է լինեին, ընդհանրապես այդ տարածքում, որտեղ կա պատերազմական վիճակ, այսքան կուսակցություն, այսքան թեկնածու, այսքան իրարամերժ հայտարարություններ, այսքան բաժանարար ներքին գծեր, սա շատ վտանգավոր գործունեություն է։ Իմ կամքը լիներ, ես Արցախում կարգել էի բոլոր կուսակցությունների գործունեությունը, և փորձեի ազգը միավորել կոնկրետ առաջատար անձանց շուրջ։ Իսկ ովքեր են առաջատար անձինք, դա հիմնականում այն մարդիկ են, ովքեր անցել են պատերազմով։ Պատերազմով անցած մարդը, որը որ իր կյանքը փորձել է զոհաբերել մեր ազգի ազատության համար, մեր ազգի անվտանգության համար, այդ մարդը արդեն իսկ իր մեջ պարունակում է շատ հզոր մի էներգիա, շատ հզոր էներգիա և ստիմուլ, և իր գործունեությունը մոտիվացված է, հասկանում եք, նա անցել է պատերազմը, նա իր կյանքն է տվել, որպեսզի պայքարի երկրի համար։ Իսկ այն լակոտ լուկուտները, ովքեր հանկարծ հայտնվում են ինչ-որ պաշտոններում, որ փախել են բանակից, ովքեր կյանքում չգիտեին ինչ է նշանակում ազգային կռիվ, ազգային պայքար, այդ դրանք ոնց պետք, ինչու պետք է մտածեն, ոնց պետք է մտածեն, ու մասին պետք է մտածեն, բացի իրենց վայելքներից և իրենց կարող են ինչ չտալ, որ սորոսականները չմտնեն Արցախ, պետք է այստեղ սորոսականների ընդհանրապես ոչ մի կերպ չի կարելի թույլ տալ, այո, մտնում են, եթե Հայաստանը գրավել են, Արցախն էլ են փորձում գրավել, և այստեղ պետք է շատ խիստ լինել, կրկնում եմ, մեզ պետք են մարդիկ, ովքեր անցել են պատերազմի բովով, ովքեր ցույց են տվել են, ես որպես օրինակ կարող եմ ասել, ասենք Բալասանյանը, Վիտալի,
հայտնի գործիչ, ով անցել է այդ ճանապարհով եւ ապացուցել է, որ նա իր կյանքը պատրաստ էր զոհել։ Եվ գիտեք ինչ, Արցախի ընտրությունները կարևոր են, որովհետեւ ով կլինի այնտեղ, ինչպիսի ուժ կլինի, հայրենասիրական, թե սորոսական, թե ազգադավ, թե դրանից կախված է Արցախի ապագան։ Դրանից կախված է Արցախի ապագան, այսինքն Հայաստանի ապագան, այսինքն ամբողջ հայ ժողովրդի ապագան։ Եվ պատահական չէ, որ այսպես կենտրոնացել են այդ, կարծես թե առաջի հայացքից ոչ կարևոր պաշտոնի վրա, որ շատ մի բան չկա, հա, ֆինանսական կամ չգիտեմ ինչ որ այլ լծակներ, բայց տեսեք ինչպիսի համաշխարհային արդեն կենտրոնացում է գնում, եւ պատահական չէ, որ երբ որ փորձեցին այդտեղ սորոսականներին ուրեմն առաջ բրթել, պատահական չէ, որ Ռուսաստանից հայտարություն եղավ, որ ուրեմն այս մարդիկ կզրկվեն Ռուսաստան այցելելու 5 տարով, այսինքն սա արդեն մի հատ դեղին քարտ էր, որ ընկերներ, սորոսականներ արևմուտքի ուրեմն կենտրոններ, մի մտեք Արցախ, մի փորձեք գրավել Արցախ։ Տեսեք, դուք ասեցիք այսպիսի ճանապարհ Սամվել Բաբայանին, իսկ Սամվել Բաբայանն է հերոսական ճանապարհում անցած։ Սամվել Բաբայան տեխնացու չի, բայց աջակցում է, չէ՞, Մասիս Սմայլյանին, դուք հիմա այնտեղ ասեցիք երկու հոգու անուն, նայեմ, այնտեղ Սամվել Բաբայանի անունն է նշվում։ Ես խոսում եմ տեխնացուների մասին, և ես ընդգծեցի այն տեխնացուներին, ովքեր անցել են ուրեմն այդ բովով։ Այլ անձինք, մեկը կաջակցի, մեկը չի աջակցի, թողնենք նրանց, աջակցողներին թողնենք, խոսենք տեխնացուների մասին։ Շնորհակալություն, հիշեցնեմ հեռուստադիտողներին, այսօր իմ հյուրն էր Սիմ Կուսակցյան նախագահ Հայկ Բաբուխանյան, շնորհակալություն։